Ուղիս ալմեմ իտ մեմ ուրեմ, դղես գանախը դրոգուր շելիլով այսի պիտեպիս ծարտերիս գագետեպա մաշինի ենչ, այս եխլ գավագետե գավագետե համազվե, մագրամ գանախը դրոգուր գետեպա, մագալիտով կատ է սարագուակ, այդ ավշալոտ, Şimdek, onun için otamaz. Kadal duvar ve özet teksti şrifti yarıya kadar nuskuru. Magali tatlı kovet. Ez şey izle bakartılı da itzere bada. Meri fail save. O sahranit kal. Dx save ito asa şelmek. Ez nanakim akda imi tom amazı arga uçirde bir ha. Ez agar uçirde ba. Şimdek, ez şem otre uli makukwe. Magram amaz ganak etre vorkte ba. Amiz şem otre var ha. Ez nanakim ak prinsip şim agram. Agar ariz dx save faili. Մոգիտը տխելի չավատրի է տամաշին, կաղսնա է երթովա, ունիշն է, կապիրի ուանյան, կադավ դիվարդը չեմ նգակ, տավջեք թանազեն, տավգա, ագերարիս, ունիշն է, տավուս կրպետ, ռոշ եմ նգասով է բյարմի իկարգոս անու իկարգոս, Ես եկուլ է գազարդոտ ես ջիգարի, ամիտ թտեղա գազարդա, ես է գավուզարդոտ, բատ, եմ է գամովը ծալցալք է որ, ես գավիտանոտ հաղարով չիրդեպը ծավշալոտ, ես դավաբրունոտ հակ, ես գազրդը արիս այամ նիշանշի արի, թե ուրոլութրով չամուշվիս, չեմ դեն գամուշտեպը ես չի Ամ էր ամզադեպիս պոնչիրով մաշինինքշի իմ ասողնատրա, անու բոտի չաղգրետ, մեր դա չոլու ուրոտ, ուղղծ ինակագոտելև շիմակ նանակ, չեմ դա գատոդ ուրդ մաշինինքշի, մեզ պարտոպերեշին դա տաշտուշ տաղեն է բուլումակվելապերի Մեր է, ամաս ամուագրևս, անուա, թավիտան ամուագրևս հաղացը վրես, հաղացը դիպլիպիտով ասակ մագալիտը տայ անվրես ամուագրևս, մարա գատմով դու արս մերի անվրես չի, դա անվրես դավակերնև թիսեր ովոր չույն Եշերնեք այամ խաս, տավոցովի թորջեր, ակ եխլամ, ունիշնուլ իմաք մարա, իկնեմա նոլի, տավոցովի թակ, մինուս նոլի մտելի էրթի միատետի, անում, չորով էրթի միատետի միուց էտ, կատ մինուս իզգարիշ է, մաշին ես ջիգարի, զետա միլիմետրիս հերթի միատետից, թու ուպրո մետիտ գույնդա, իբատորնոտքոնի ահասար չևիա, մագրապ, այդ գաղակետև սեսետ հաղացես, չեմ եկ դավոծովի կայամջի գարս, դավ նախավ, հաս ագետև, ագետև, նախով, սիմուլացիազ իվատոնով, չեմ նեք, կավագզելու չեմ նեք ասուս կետեպան, այս ես խտեպա ձալիան մարդիվատ, իս է ու, կավուզտեպի թամազեք, ժեր մարձխանակիլակ զտավոծովի, չեմ նեք մարձխանակիլակ զտավոծովի, կա բիրովանյա, իս ամաս, Հատանարջենի, ակսիալի, հետիալի, տաշի, տուշի, դիպլիպիտող ուելա պերի շենան չում է ուլի իխնև առա, կավոցովի թեղլ է իսև ամաս, իչու համաս մետ, չեմ դեղ մոն նիշնավոտ, ապով նախոտ սիմուլացի ազեր աշվովը ջիգարի, �
იბო დონოსის გადაფებული არის. ოკეი. ვაგზელებს აქ ახლა აი ესეთ ასოებში როგორც არის თ ბ ტ და წ და ესეთი რაღაც ჯიგრული ასოები. აქ მოსანიშნი გვექნება არა მარტო ეს, არამედ შიგნითაც იქნება მოსანიშნი, ანუ ორი მოქმედებით იქნება ეს გასაკეთებელი. ამიტომ შევჩერდები ამას. განახეთ ისევ კოპირავანს. დავის. Şimdi ama sonuçta da tradisyonla çalışılır. Seviyorsa da. Simülasyon. Daha iyi rastı bulmuş konu. Ekle daha getir. Magram şimdi tığasın simül bolle sarga o getir. Daha tova simül bolle. Yani simül bolle sarga yarı kasa getir böyle. Güven ayırat kopiri vazga o getir. Sağ olsun. Şimdi ama sağlantır. Ausschließt. Monischnau, Monischnau für Asus, Simurgoles. Zirkeli. Das Simulation. Wie war das? Es war jetzt bei SPT Araferi, ich habe die Uhr Araugunot. Kannst du dir das Ragamo? Ez bakoteliz da sürülebilir.